Այդ սերի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը, շնորհակալություն պարոն Հարությունյան։ Դուք երեք ասուլիս տվեցիք, որ բացատրեցիք, թե ինչու ձեր կուսակցությունը անմիջապես չի մասնակցում ընտրություններին, ես այնուամենայնիվ կխնդրեմ այդ հիմնավորումները եւս մեկ անգամ հնչեցնել։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինչ վերաբերում է ազգային համաձայնության կուսակցության դիրքորոշման, այսինքն իր մասնակցության ձևին առաջիկա ազգային ժողովի ընտրություններին, ապա մենք բավականին երկար ենք մտածել, որ քննարկումներ են եղել, ընդ որում հանդիպումներ ունեցել ենք շատ քաղաքական ուժերի հետ, տարբերակներ ենք ունեցել, իհարկե ես չեմ ուզում թոշակառու տատիկները, որ ասում են այդքան ուզող ունեի, ասենք, բայց մենք իրոք հնարավորություն մանդատի խնդիր չենք ունեցել, նկատի ունեմ, եթե ուզենայինք մանդատի հարց լուծել, գոնե մեկի խնդիրը հաստատ կլուծեինք, բայց մեր համար, երբ որ եղավ Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարը, նախագահի ելույթը իրոք մեզ մտահոգության տեղիք տվեց եւ մենք հասկացանք, որ այդ ելույթից հետո, երբ որ 3 միլիոն ժողովրդի քաղաքացու ասում ես, որ մածունը սև է, այսինքն երբ որ մարդը նստած տանը չգիտի վաղվահացի փողը ոնց է ճարելու եւ հարևանի պարտքը ոնց է տալու եւ իրեն ասում են, որ դու ասենք 3 անգամ ավելի լավ ես ապրում, քան թե ենթադրենք 2006-ին կամ այդպես բան ասել նախագահը։ Ըստեյությանը այդ թվերը համեմատելով նա փաստորեն այդ եզրակացության էր գալիս, որ այսքան անգամ 3 անգամ ոտ բարձրացել է բյուջեն, եկամուտները եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք սպասում եք, որ նախագահ կասի, որ մենք վատ ենք ապրում։ Չէ, ես կուզեի նախագահ նախ առաջին հերթին ամենասկզբից խոստանար, քանի որ ընտրությունների հետ էր կապված այդ ամեն ինչը, որ չի կրկնվի մարտի 1, ներողություն խնդրեր զոհվածների հարազատներից եւ այդ խոստումը նաեւ անկեղծ խոսք ասելուց հետո բացատրեր, որ վիճակը այսպիսին է, այդքան լավ չի, մենք խնդիրներ ենք ունեցել, բայց շատ սխալներ ենք արել, այսինքն ինքը ընդուններ, ինչի է վիճակը վատ, որովհետև եթե հազար ներողություն ամեն ինչ կապում էին ճգնաժամի հետ, հիմա էլ պարզվում է, որ նույնիսկ ճգնաժամը չի ազդել մեր վրա, մենք անգամ 3 անգամ սկսել ենք ավելի լավ ապրել եւ հետեւաբար պիտի հանրապետականին ձայն տան, իսկ դա նշանակում է, որ թվերը փոխել է։ Երեք ասացի, որ եթե որևէ կուսակցություն այդ թվում հանրապետականը կհավաքի 50%-ից պլյուս 1 ձայն, նշանակում ընտրությունների արդյունքները կերծված են, թե Հայաստանում այսօր չկա այն քաղաքական ուժը, որը ունի 50% պլյուս 1 ձայն։ Հանրապետականը կհրճակի, որ հավաքել է 50%-ից ավելի ձայն, դրանում համանալը ոչ ոք չի կասկածում եւ հետո ինչ եւ հետեւաբար մենք վտանգ ենք զգում կրկնության մարտի 1-ի, որը արդեն 1 օր չի տևի, որովհետեւ ժողովրդին շատ դժվար է լինելու համոզել, թե ինչու է ձայներն այդպես եւ այս անգամ մենք այդ ցնցումներին իրոք չենք դիմանա։ Իսկ արդյոք դուք չեք կարծում, որ այդ ու հանդերձ կերտիկները կլինեն ոչ թե բռնություններով, ոչ թե լցոնումներով, այլ կլինեն ընտրակաշարքը բաժանելով հիմնականում։ Եվ այդ պիսով շատ մեծ ընդվզում չի լինի, եթե դիմադիր որևէ կուսակցություն այդ ընդվզումը չկազմակերպի։ Չէ, իհարկե դա այդպես է եւ կարեւոր չի, դա նոր տեխնոլոգիաներով այդ թվերը կստանան, թե ընտրակաշարքով կստանան, բայց ժողովուրդը, որ ասում է, բոլորը բոլորին լավ ճանաչում են եւ բոլորը հասկանում են, որ Հայաստանում կրկնում եմ, իշխանությունը չունի նման վստահություն։ Հետեւաբար կոպիտ ասած ընտրությունների արդյունքները կերծված են եւ ձեր ասած, եթե անգամ որևէ քաղաքական ուժ իր մեջ չգտնի այդ ուժը ժողովրդի փողոց դուրս բերելու, ժողովուրդը ինքը կարող է դուրս գալ, որտեղ այսօր եթե տեսնենք նոր Ռուսաստանում ավելի շատ նույնիսկ քաղաքացիական ինստիտուտներն են ավելի ակտիվ եւ Հայաստանում նույնպես եկել է այդ պահը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ նույն ընդդիմությունը տարբեր ֆորմատներով անգամ չկարողացավ վերջի 4 տարում ձևակերպել մեկ խնդիր, որպեսզի լուծի, եւ Մաշտոցի բուրակի երիտասարդները ավելի շատ բան կարողացան անել վերջի 4 տարում, կներեք, քան թե ասենք քաղաքական ուժերը։ Ինչու՞։ Որովհետեւ քաղաքական ուժերը չձևակերպեցին հենց խնդիրները։ Մաշտոցի բուրակի Չէ, քաղաքական ուժը, եթե հակի մասին ասենք, ենթադրենք, հա, ձևակերպեց։ Մենք ուզում ենք անհապաղ իշխանապողություն, անհապաղ հրաժարական եւ նախագահական եւ խորհրդարանական արտահայտ ձևակերպումը։ Չէ, ձևակերպումը, եթե լուծելի խնդիր չի, եթե մենք Փարքասու Հայաստանում կա 1+ը,
Octavelu Fartit, asta e vorba, miac, leratva mijloce, vorba, ancohna cale, bolor jamanak, nerum, e vaisurel. Ես նաև հենց դա զգացի երեկվա մեր ասոլիսից հետո, երբ որ արձագանքներ եղան տարբեր դրատվա միջոցներում։ Ամեկ պլուսի նույն ձեր հետ հանդիպման ժամանակ, հիմա կա տեսանյութը, մենք այն ժամանակ ասել ենք։ Անշուշտ, անշուշտ, YouTube-ում կա, այո, բոլորը կարող են նայել։ Այո, եւ մենք ասել ենք, մենք կանխատեսել ենք, ես ասել եմ, որ նույնիսկ կներեք գրազ եմ գալիս, որ չի լինելու արտահերթ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդամենը երկխոսությունը նրա համար է, որպեսզի իշխանությունը ժամանակ շահի Արաբական հեղափոխություններից խուսափելու համար, իսկ ընդդիմությունը չէր ուզում կեղծ ստարտ տալ։ Եվ այն 15 պահանջները, եթե հիշում եք, որ միջան 3-ի, ըստ էության դրանք լուրջ պահանջներ չէին, որովհետև նույնիսկ ի վնաս ՀԱԿ-ի ակտիվիստների, որոնք բանտերում էին, որովհետև եթե հիշում եք, նո Լևոն Տեր-Պետրոսյանի կոչը հանրապետության նախագահին ընդամենը ինչ էր, նա ասում էր անկախ նրանից ինչպեսի կարծիք ունես նստածների մասին, առանց փոխելու ձեր կարծիքը, կոպիտ ասած ազատ եք, այս կներեք Նիկոլ Փաշինյանը համաձայն էր, որ իրեն այդպես ազատ էին, կամ մյուսները, այսինքն ընդունեն, որ իրենք մեղավոր են, համոզված են, ոչ, եւ դա շատ ձևով, շատ իմաստով նաեւ ջարդեց ալիքը, եւ ամենակարևորը, որ դուք ասում եք, իրենք խնդիր են ձևակերպել, այլ ձևակերպել, ասենք, որ Հայաստանում, ասենք, Հայաստանը կարող է արբանյակ թրցնել, բայց չթրցնի, այսինքն ես նույնիսկ այդ ձեր հաղորդման ժամանակ ասի, որ ՀԱԿ-ը նույնիսկ ընտրությունների օրներ պահանջելու է արտահերթ ընտրություններ։ Եվ մենք այն ժամանակ նաև նույն ամեկ պլուսի եթերում ասել եմ, որ նույնիսկ ժամանակը ցույցն եմ ասել, որ սեպտեմբերին այդ սիրախաղակը վերջանա, կսկսեմ իրար հայհոյել եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ ամեն ինչը ասվել է։ Իմ կանխատեսումներից միայն մեկը չի իրականացել, նկատի ունեմ, երբ որ ասում եմ վարչապետին կհանի միջև ընտրությունները, այդ դա իմ կարծիքով ավելի լավ կարծիք է նախագահի ստրատեգիայի վրա, որտեղ Տիգրան Սարգսյանով ընտրություններին չեն գնում։ Դա պարտության ամենակարճ ճանապարհն է։ Այսինքն, իմիջիալոց ես էլ այն ժամանակ ասացի, որ պետք չի մեծ բարքարելներ կանխատեսելու համար, որ կլինեն հերթական ընտրություններ։ Հիմա, հերթական ընտրությունները տեղի կունենան և տեղի կունենան այնպես, ինչպես հիմա մենք երկուսս կանխատեսում ենք և կարծում ենք ոչ ոք չի կասկածում։ Դրանից հետո ՀԱԿ-ը կամ ժառանգությունը կամ ազատ դեմոկրատները կամ չգիտեմ ազգային համաձայնությունը հնարավորություն կունենան ասել ժողովուրդ դուրս եկեք փողոց, ընտրությունները կեղծված են։ Իհարկե։ Եվ դուրս կգա։ Եվ իհարկե կգա դուրս։ Ես համոզված եմ, որովհետև այսօր անկախ ամեն ինչից դուք մի մոռացեք, որ 12-ին հաջորդելու է 13 թվի ընտրություններ։ Այսինքն եթե մի անգամ լիներ, կոպիտ ասած կկեղծեին ու կպահեին, բայց լինելու է նաև 13։ Եվ եթե մենք համատում ենք Վրաստանի հետ, մոռացել ենք, որ Վրաստանում Շևարդնաձեն հրաժարական տվեց ազգային ժողովի ընտրությունից հետո, այսինքն նույնիսկ չառաջադրվեց հաջորդ ընտրությունը։ Նման է իրավիճակը։ Շատ, եթե կեղծվի նման, շատ նման է լինելու։ Ձեր կուսակցության դերակատարությունը այնուամենայնիվ, դուք ինչու չցանկացաք որևէ ուժի հետ միասին գնալ կամ առանձին գնալ ընտրությունների և այսպես չեզոք դիրք գրալու։ Նախ ես սկզբում ասացի, որ նախագահի ելույթը մեզ կոպիտ ասած անհանգստացրեց։ Մանդատի խնդիրը մեր համար կրկնում եմ, առաջարկներ կային, տարբերակներ կային, քննարկումներ եղել են, բայց մենք գտնում ենք, որ մեր առաքելությունը ոչ թե 1-2 մանդատ ունենալն է ապագա ազգային ժողովում, այլ ուղղակի փորձել կանխել այդ ամեն ինչը, նաև ստեղծել ազգային համաձայնության մթնոլորտ։ Կանխել նոր մարտի 1-ը։ Այո։ Ինչպես։ Ես հենց ասուլիսի ժամանակ ասացի, որ մեր հանդիպումներով մենք համարյաթե նույնչափ ակտիվ ենք լինում, ինչպես մասնակից կողմեր, այսինքն մենք հանդիպումներ ենք ունենալու, մենք պատրաստ ենք, օրինակ ՀԱԿ-ը վաղը ունի հանրահավաք, մենք պատրաստ ենք գալ ՀԱԿ-ի հանրահավաքից առաջ, հետո ընթացքում խոսել։ Հանրապետականը ունի, բարգավաճ ունի, այսինքն մենք կարող ենք իրենց հետ գնալ նույն մեքենաներով, որ ասում ծախս իրանց վրա գրավի փողը չտվեցին ՀԱԿ-ականները։ Հա։ Բայց ուզում ասեմ, պատրաստ ենք իրենց հետ գնալ և խոսել այդ մասին և ցույց տալ, որ ի վերջո այդ մանդատը կամ իշխանությունը, ինչպես Հրանտ Թոխածյանն էր ասում մեր ԲԱԿ-ի մեջ, ասում է այսօր աշխատում, ավաղը չի աշխատում, այսօր իշխանությունն են, վաղը իշխանություն չեն լինելու, ինչ էլ վաղվա մասին մտածեն, այսինքն եթե իրոք լինի այնքան սուր իրավիճակ, Հայաստանը Լիբիա չի, ոչ էլ չգիտեմ ավելի մեծ երկիր է, ոչ էլ այդ ռեսուրսը ունի, Հայաստանը չի դիմում այդ ցնցումին, որտեղ մենք նոր մարտի 1, գիտեք ինչ, 10 զոհը վիճակագրությունն է, 1 զոհը ողբերգություն, բայց արդյունքում երկրի հերն է անիծվելու։
A, դուք ինչ եք ասելու ժողովրդին հետեւյալ, դուք ասելու եք, որ մի դուրս եկեք, մի բողոքեք կեղծիքներին։ Ոչ, հակառակը, մենք միչև կեղծիքներն ենք ասելու, միչև ընտրություններն ենք ասելու եւ համոզված ենք, որ կուզենանք, որ ընտրություններից հետո անելիք չունենանք, որտեղ եթե ընտրություններից հետո արդյունքները կեղծվեցին, ընտրությունների ընթացքում արդյունքները կեղծվեցին, մենք առաջինն ենք ներ ազատության հրապարակում ու նորից կոչ ենք անելու համաձայնության, որտեղ ի վերջո ապագա, տեսեք, մեր մոտ կոալիցիաները միշտ արհեստական են եղել, սկսած միասնություն դաշինքից, որտեղ ասենք երկու հոգի նստեցին ինչ-որ սրճանում, որոշեցին, որ պիտի միանան։ Էլի հետ կարան գնալ, հանրապետություն։ Այո, հանրապետությունը, հա, այսօր եթե գիշերում ասենք անցան մյուս կողմ, չէ՞, այսօր մեծ մասը այսօր հանրապետականի, Լևոն Տեր-Պետրոսյանի ամենաջերմերանդ երկրպագուներն են։ Հիմա նույն ձևով ասենք այս կոալիցիան, որ կա, արհեստական է միջև վերջ և իրենց հուշագրով հանդերձ, որը կներեք անգրագետ փաստաթուղթեր։ Ո՞ր մեկը, որտեղ մի անգամ քարակողմ են ստորագրել։ Չէ, վերջինը, որտեղ ասենք պայմանավորվում էին, որ ասենք համամասնությունը կպահպանվի, դա ընդհանրապես խայտառակ փաստաթուղթեր։ Այսինքն ես ուզում եմ, որ վաղվա ազգային համաձայնության դաշենք, եթե պիտի լինի ընտրություններից հետո կամ կոալիցիա պիտի լինի, ոչ թե պիտի 2008-ի նման ասենք կուսակցության նախագահ բանակցի հանրապետության նախագահի հետ, իսկ փոխնախագահին ուղարկի ազատության հրապարակ, հետո տեսնի, որ կողմն է ծանր, կամ նույն կներեք հանրապետականի մեծ մասը մարտի 1-ից առաջ այն կողմ էին անցնում, այնտեղ հաշվում էին, թե ով քանի հոգի կմնա եւ այլ, մի մասն էլ անցան, եթե հիշում եք, կանգնեցին։ Դա վկայում է, որ եթե պիտի լինի ցնցում, եթե պիտի լինի նման ձևի ընտրություններ, ապա պարշի արդյունքը եւ Հայաստանի ինչ վտանգ է սպասում եւ որևէ իշխանություն պիտի հույս չունենա, որ իր կողքի մարդիկ մնալու են։ Ես մի անգամ գալու Սահակյանին ասացի, որ կուսակցության անդամներին հաշվում են ընտրությունները իշխանությունը կորցնելուց հետո, ու մենք կհաշվենք, որտեղ այսօրվա հանրապետականը, կներեք, դուք 1000 տարի քաղաքականության մեջ եք համենայն դեպս, այն իմաստով, չէ, նո համենայն դեպս կակ ձեր, ինձ ասեմ, շատ ավելի շատ բան եք արել, քան թե շատ քաղաքական գործիչներ, ինձ ասեմ, հիշում եք, որ 92-3 թվականներին, ասենք, այսօրվա հանրապետականից քանիսն էին այն ժամանակ, և ես մի ազգային ժողովում էի լսումների ժամանակ, ասացի, որ հանրապետականի ջահելները չեն հիշում, թե իրենց կուսակցության պատմությունը, իրենց համար կուսակցության պատմությունը սկսվում է Սերժ Սարգսյանով, ավարտում է Սերժ Սարգսյանով, իրենք մոռացել են, որ 100%-ով համամասնականի համար իրենք հանրահավաք են արել մեր հետ, ԱԻՄ-ի հետ, նկատի ունեմ, այսինքն այսօր, որ արդեն երևաց, թե ինչի չէին ուզում 100%-ով համամասնական, դրանց ակնհայտ էր, որ մենք նայում ենք հանրապետականի, հա, մեծամասնականի ցուցակը նայում ենք, տեսնում ենք, որ Արշակ Սադոյան ասաց, հերշիցել լինի, պոլիպետը լինի, ասեմ, անցնելու են, հանրապետականից էլ լինի, անցկացնելու են, դեռ չկա քաղաքական դեմք, մեծ մասը կներեք մեղմ ասած կրիմինալ տարբերակներ են, և ոնց պիտի անցնեն, կամ ոչ հայտնի մարդիկ են, որ պիտի անցնեն, անցկացնեն ավելի ճիշտ, իսկ դա բերելու է, այսինքն, բանի, որտեղ կրկնում եմ, եթե չլիներ 13 թվականի ընտրությունները, ապա նույնը լինի, ապա այդպես չէր լինի։ Հետո բացի այդ, Սերժ Սարգսյանի ամենամեծ սխալներից մեկը, որ ինքը գլխավորում է ցուցակը, եթե հիշում եք 95 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը գլխավորել էր Հանրապետության բլոկը, որին հաջորդեց 96 թիվ, այսինքն երբ որ նախագահը մտնում է խաղի մեջ, հետո էլ պիտի երկրորդ խաղը խաղա, դա միշտ վատ արդյունքի է բերում։ Նա չպիտի, իհարկե, նա պիտի, հենց իր սխալը այն էր, որ նախ ինքը միջև այդ կոպիտ ասած ցուցակների խնդիրը, այդ ամբողջ 3-4 տարի կառավարման ընթացքում նա պիտի աներ այնպես, գոնե հանրապետականում լիներ մեկը, որին ասենք ժողովուրդը հավատար, այսինքն կարողանար գլխավորել ցուցակը եւ որևէքի նույն հանրապետականում խնդիր չառաջանար, թե ինչու է սա գլխավոր, այս մարդը գլխավորում, եւ հետեւաբար ասենք ինքը վերես նրան, որ ինքը պիտի գլխավորի միակ փրկությունը իրենց համար, իրենց կարծիքով դա է, բայց իմ կարծիքով ավելի լավ էր ինքը չգլխավորեր, հանրապետականը հավաքեր, ասենք օրինակ եմ ասում, մի քիչ ավելի քիչ ձայն, նորից կոալիցիա լիներ, ի վերջո հանրապետության նախագահը իրենց կուսակցությունից էր, եւ այդ ժամանակ ասենք ինքը որպես արբիտր շատ ավելի լեգիտիմ կլներ եւ ընտրությունները, եւ ասենք իր համար, որտեւ լեգիտիմությունը միայն թվաբանությունը չի, դա նաև վստահությունն է, եկ ամենահիմնական բաղադրիչը։ Ինչու չընտրվեց այդ մեղմ տարբերակը։
Ես կարծում եմ, որ նախագահի շրջապատը իրեն համենայն դեպս 20%-ից ավել ճիշտ ինֆորմացիա չի տալիս։ Եվ հետևաբար իրենք ասում են ամեն ինչ նորմալ է, որտեղ իր ելույթը որ գրել էր, կամ քանի հոգի որ գրել էին, նա երևում էր, որ խնդիր չունի երկիրը, որ իհարկե պիտի մեզ տակ, ելում պիտի տակ, եթե ոչ հանրապետականին։ Ես ազգային ժողովում ասացի, որ եթե նժդեհ է ասենք որևէ մեծամասնականում առաջադրվեր, ապա հանրապետականը հաստատ իրան չէր պաշտպանի, մի հատ օլիգարխի կպաշտպաներ և նժդեհը կպարտվեր։ Այսինքն իշխանությունը չգիտի, թե ինչ է կատարվում երկրում։ Իհարկե։ Տարօրինակ չէ, այսինքն տարօրինակ է։ Նրանք փողոցներով չեն քայլում, չգիտեմ, տաքսի չեն նստում։ Ես չեմ կարծում, որ եթե փողոցներով էլ քայլում են, ապա այդ մարդկանց հիմնական մասան իրանք իրանց հետ տերում են, տանում են, բերում են, տանում են ավտոբուսներով կամ չգիտեմ, մասով կաներ կան այդ իմաստով։ Ինչ եք դուք ասելու ազատության հրապարակում, որովհետև ամենահավանական սցենարը այն է, ինչ որ մենք ասացինք, մայիսի 8-ին հավաքված ժողովրդին, եթե ձեզ ձայն տան։ Դուք կասկացում եք, որ ինձ ձայն կտան։ Հա, ես կասկացում եմ, որ ձեզ ձայն կտան։ Հա, որովհետև ես, եթե հիշում եք, պարոն Աբրամյան, այստեղ նաևս խոսակցությունը եղել է ամենայն մի տարի առաջ, որ ես ՀԱԿ-ի հանրահավաքին փետրվարի 18-ին, որը նաև իմ ծննդյան օրն է, ես ուզում էի խոսել, իրենք, այսպես ասած, մերժեցին, հաջորդ հանրահավաքին էլ մերժեցին, այնպես որ ձեր կանխատեսումները դիմ իմաստով բավականին ճիշտ են, բայց ես համոզված եմ, ժողովրդի մեջ, չէ՞, չէ, ես համոզված եմ, որ ձեր խոսքը կարողanak ասեք, իհարկե, ես համոզված եմ, որ դա այդտեղ որևէ մի կուսակցություն չի լինելու եւ լինելու են շատ կուսակցություններ եւ ոչ միայն քաղաքական գործիչներ, իրոք մտավորականներ, որտեղ ցավոք սրտի այսօր ես մի քանի օր առաջ աղջիկաս դելֆինարիում էի տարել, այնտեղ որ դելֆիններին ցենց կերակրում էին, ջրից դուրս էին գալի, կերակրում էին ու իրան գցում էին ջուրը ու ասենք վարժություններ էին։ Այո, այո։ Այսօրվա մեր մտավորականները այդպիսին են, Ժակ Բրելի ասած, ասում եթե ուզում ես բանաստեղծին սպանել, նրան կերակրիր։ Հիմա կերակրված են ու մեծ մասը ոչ թե ազատության հրապարակում կլինեն կամ Մաշտոցի պուրակում են, այլ ցուցակներում են։ Բայց ես համոզված եմ, որ կան մտավորականներ, որոնք այսօր հայտնի չեն, որոնք ասենք իրոք ասելիք կունենան ու ասենք իրոք քաղաքացի կլինեն, որտեղ այդ ժամանակ թվաբանությունն ընտրությունները չեն լինի, այդտեղ երկրի խնդիրն է եւ ժողովրդի խնդիրն է լինելու։ Եվ համոզված եմ, որ որևէ մեկը չպիտի իրավունք վերապահի իրեն ինձ ձայն չտալու, որտեղ մենք այս ընթացքում մեզ կպահենք այնպես, քանի որ շատ ազատ ենք, որտեղ կողմ չենք, որ մենք նույնիսկ կարող որոշենք, թե ում ձայն տալ, թե չտալ։ Հասարակական շարժումները, նրանք լավն են այնքանով, որ քաղաքականացված չեն, բայց եթե հանկարծ Մաշտոցի այդ երեխաներից որևէ մեկը ցուցաբերի, ասենք, պատգամավորական ամբիցիաներ, այդ ամբողջ իրենց փիլիսոփայությունը կքանդվի, այդպես չի։ Իհարկե, ես, պարոն Աբրամյան, շատ ուրախ եմ, որ դուք եք նույն կարծիքին ու ընդ որում ես Մաշտոցի պորակում ասացի, որ ձեր տարբերությունը ուսխորհորդների երիտասարդներից նրանում է, որ ուսխորհորդի երիտասարդները երիտասարդական գուսանական խմբեր են, որոնց սիրո առարկան կամ հանրապետության նախագահը կամ տվյալ բուհի ռեկտորը, այդ երիտասարդները իրոք մեր վաղվա սերունդ են, անկախության սերունդ են, ընդ որում Մովսես Գորգիսյանի ասած, դրանք այն կեցեն Հայաստանը, որ ասում են, որ վաղն է գալու, այդ երեխեքը այն վաղվա Հայաստանը բերողներն են, որոնք կառավարելի չեն, որոնք անկախ են, իսկ իրենց մեջ, ասենք, եթե ինչ-որ մարդիկ խցկվեն կամ փորձեն կողքից կամ դեր ասած պատգամավորական, ոնց որ ասենք այսօր հիմա շատ ցուցակներում կան, ասենք, ջահելներ, որոնք երբեք ընդդիմություն չեն եղել, հասկանում եք, քաղաքական գործի եթե երբեք ընդդիմություն չի եղել, ինքը քաղաքական գործի չի, դրանք կներեք, ասենք, շատ 30-35 տարեկանում կարող է դառնալ թոշակառու, եթե ասենք պատկերացեք այդ ջահելներից մեկի տակից աթոռը հանում եք, ասենք ինքը վաղը դուրս եկավ փողոց, ինքը չի կարող ընդդիմադիր լինել, հասկանում եք, ինքը պիտի կամ գնա տուն, սկսպասի հարմար պահի։ Հիմա այդ երիտասարդները հաստատ շատ լավն են, ես իրոք, ես իրենց էլ ասացի, ես հպարտ եմ, որ ձեր ժամանակակիցն եմ, բայց ինչպես են նրանք կոպիտ ասած կերտելու ապագա Հայաստանը, նրանք պետք է իշխանության գան, նրանք պետք է գործադիրում կամ օրենսդրում լինեն, թե ինչ պիտի լինի։ Ամենևին ես պատահում իրենք հենց չպիտի լինեն, իրենք պիտի այն հասարակական շերտը լինեն, որը մաքուր շերտը, որը կծնի լիդեր, բայց ոչ թե այդ լիդերը, ասենքն, կդառնա սարկովի լիդեր, այլ
այդ ամբողջ շարժումը կստեղծի, բայց մյուս կողմից շատ հնարավոր է, որ իրենցից ոչ մեկը չուզենա պատգամավորական աթոռ եւ այլ, որտեղ ի վերջո կներեք այսօրվա պայմաններում, եթե դու ինքդ որոշում ընդունելու վրա չես ազդում, կարևոր չի, ասենք պարլամենտում ես նստած, թե ասենք այստեղ ես նստած, ոչ մի տարբերություն չկա։ Այո, այսինքն այդ երիտասարդները չեն գնա ազատության հրապարակ եւ չեն գորա Սերժիկ հերացիր, չէ՞։ Ես կուզենայի, որ իրենք ոչ թե գորան Սերժիկ հերացիր կամ Լևոն Մոտեցիր կամ չգիտեմ ուրիշ բան, ես կուզենայի, որ իրենք երկրի մասին խոսեն։ Այնտեղ տեսեք ոչ մեկը, ոչ մեկին անունը չեն տալիս լավով։ Իրենք խնդիր են ձևակերպել ու այդ խնդիրը ուզում են լուծել, ու իրենք կանգնած են այդ խնդրի համար։ Եվ իրենք եթե արդեն սկսեց ինչ-որ անուններ տալ ու խառնվել այդ կոպիտ ասած այդ խաղին, դա շատ վատ կլինի, ուղղակի կպչանա այդ ամեն ինչ։ Ես կուզեմ, որ իրենք այնտեղ լինեն, բայց իրենք լինեն իրենց ներկայությամբ, իրենք վարակեն այդ մաքրությամբ իրենց այդ ամբողջ ժողովրդին, ոչ թե ասենք ինչ-որ այս կամ այն քաղաքական ուժի պատվերը կատարեն։ Ես համոզված եմ, ես ինքս որ գնացի այնտեղ ելույթ ունեցա, երկու անգամ ունեցել եմ, մտահոգությունն է, որ կարող է իրենք մտածեն ընտրություններից առաջ եկել եմ, ասենք ուզում եմ ինչ-որ աչքաղաք եմ, հա, չեք մասնակցելու արդեն։ Այդ չէ, հիմա հանգիստ ես ասած, ես եկել եմ ասել, որ ես հանգիստ կգնամ ու իրենց հետ կմնամ մինչև վերջ, այդ իմաստով։ Իրենք շատ մաքուր են, շատ են, այսինքն քանակապես նրանք շատ են այդպիսի երիտասարդ, քանակապես շատ չեն, բայց ես համոզված եմ, ես նույնիսկ իրենց էլ ասացի, որ այն մարդիկ, որոնք ձեզ վիրավորում են, այդ թվում նաև կներեք նույն Իգիթյանը, որ ասած դրանք թույլ ուսանողներն, ես ասացի, որ թույլ ուսանողը երբեք քաղաքացիական ակտիվություն հանդես չի բերի, որտեղ կհեռացնեն վաղը, հակառակը ասի, դրանք տաղանդավոր մարդիկ են եւ ազատ մարդիկ են, եւ ուղղակի օգտվելով առիթից նաեւ Իգիթյանի պահով ասեմ, որ եթե իրեն թվում է, թե ինքը Լևոն Ներսյանի համար գնացել է մի երկու անգամ ուղի ա բերել, ինքը իր կարգի մարդ չի, այդ իմաստով պետք չի, որպեսզի ասենք ավականու անդամը, որը իրեն համարում են մտավորական, այս տոնով խոսա այդ երեխեքի հետ։ Եվ համոզված եմ, Իգիթյանը կուզենար, որ իր զավակը այս երեխեքի նման լինի, ուղղակի ինքը այսօր կերակրվում է վերևից։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Իմ զրուցակիցներ Արամ Հարությունյանը մենք կհանդիպենք երկու շաբթի օրը, ցտեսություն։